տղամարդու կլասիկ տիտանիոմ ջգվող գանաց ընկակնոցները օպտիկական արևային եւ մանկական հայրենադարձ Աբրահամը ներկայացնում իր ակնոցների խանութի տեսականին այն վերջերս է բացել նոր հասցեում հայկական արևային դանզերը էլի ունենք այստեղ հետո Ray-Ban ակնոցներ ունենք եւ մեկ էլ ունենք մանկական ակնոցները այս բաժինները նոր ենք արդեն բացել մանկական էլի մեծացրեցինք Սկիզբ այսքան դեսագանի չունեի մանգական, որոշեցինք մանգականի դեսագանին էլ մի քիչ շատացնենք։ Աբրահամը Սիրիայի պատերազմի պատճառով ընտանիքով վերադարձել է Հայաստան 2015-ին։ Սկզբում փոքր խանութ վարձակալեց, սկսեց վաճառել ակնոցներ։ Այդպես արդեն 7 տարի Աբրահամը հայրենիքում ակնոցի բիզնեսով է զբաղվում։ Հաճախորդը թանկ ուզեց ունիմ, միջին կարգի փան ուզեց էլի կա, դե հաճախորդներ էլ կան, մատչելի տարբերակ կուզեն։ Մաչելի դարբերակել ունիմ Արցախի 4-ը Աբրահամի ակնոցների խանութի նոր հասցեն է։ Մեկ ամիս առաջ է այստեղ տեղափոխվել։ Ասում է եւ սփյուռքահայ եւ տեղացի հաճախորդներ ունին։ Սփյուռքահայ հաճախորդները գնախնդրեն միշտ հայկական, որ իրենց ասեմ հայկական ակնոց ունենք, օ՜, միանգամից սկսեն ես հայկական եմ վերցնելու։ Իրենք միշտ կքաչալերեն մեր հայկական ապրանքը, ակնոցները։ Ակնոց պատրաստել ու վաճառել Աբրահամը սովորել է իր հորից։ Նրանք հալեպում էլ մինչև հիմա ակնոցի խանութ ունեն։ Հիմա իր գործում պրոֆեսիոնալ է, աշխատում է տարբեր նյութերի հետ։ Պրոգրեսիվ աբագին բարոնագում է մեջը նույն ադեն հերու, մոդիկ եւ միջին հերավորություն։ Այս աբագիներից շատ քիչ աշխատող կա Հայաստանում, բայց մենք, այսինքն ես աշխատում արդեն։ Այս աբագիներից ինքը պրոգրեսիվ է կոչվում։ Աբրահամը ակնոց զրոյից է պատրաստում, հաճախորդը միայն ընտրում է կաղապարը, ապակին եւ սկսվում է ակնոց պատրաստելու աշխատանքը։ Այս քարը օրգանական աբագի տաշելու համար է։ Այս քարը մենակ աբագի է տաշում։ Այս քարը փայլացնում է, մեջտեղի քարն էլ աբագին արանքն է բացում, որ ակնոցին մեջ նստի։ Եվս մի քանի ժամ եւ հաճախորդի ընտրած ակնոցը պատրաստ կլինի։ Աբրահամը երեկոյան էլ կանցկացնի նորաբաց խանութում գործ անելու շատ բան կա։